Ողջույն, Factor TV հյուրա պատմաբան Համոս Սուքեսյանն է, բարձես, Սուքեսյան, Հայաստանը, Ռուսաստանը և Ադրբեջանը քննարկում են սահմանազատում և սահմանագծում անցկացնելու հարց ավելի ճիշտ հանձնաժողով ստեղծելու և Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Factor TV-ի հարցազրույցում երեկ ասաց, որ Հայաստանը արդեն իր առաջարկներ ներկայացրել է Ռուսաստանի սահմանազատման թեմայով, այստեղ մի քանի ռիսկեր կան, պարոն Սուքեսյան, ինչ քարտեզներով են արվելու այդ սահմանազատման աշխատանքները, որը ունի իրավական հիմք, ինչ կարող է ի վերջում ստացվել, դուք ունեք այս հարցերի պատասխանները։ Ձեր նշած կարևորագույն հարցերին, որ նաև այսօր հանրության կարող ենք ասել բոլոր շերտերին հետաքրքրում է, պատասխանները այդպես վերջնական ես չունեմ։ Ես որպես խորհրդային շրջանի իրադարձությունների հետազոտող, որ նաև սահմանային, սահմանագծային խնդիրներով եմ զբաղվել, տարիների ընթացքում ինձ բազմաթիվ քարտեզներ են հանդիպել։ Եվ համաանդրկովկասյան քարտեզներ, եւ ուղղակի խորհրդային Հայաստանի քարտեզներ, նաև սահմանային վիճելի խնդիրներին առնչվողներ, այդ թվում նաև երկու կողմերի ներկայացուցիչների կողմից իրականացված աշխատանքները ֆիքսող, նաև սևագիր, ասենք այդպես, քարտեզների օրինակներ։ Դրանք որ թվերին է վերագրում։ Նաև եւ 1920-ականներին եւ 1930-ականներին եւ նաև հետագայի։ Որ քարտեզն է, որ երկու կողմն էլ, թե Հայաստանը, թե Ադրբեջանը, այսպես վավերացրել են եւ ինքը կարող է իրավական հիմք ունենալ։ Տեսեք, խնդիրը նա է, որ մեր ուսումնասիրած քարտեզներում դրանք արխիվներում կամ գրադարաններում պահվող քարտեզներն են։ Այսինքն ռազմական բնույթի քարտեզները, որոնք հավանաբար խորհրդային միության գլխավոր շտաբի, այսինքն քարտեզներն են եղել, արխիվներում այդ ձեր ասած օրինակները չեն հանգրվանել։ Դրանց հիման վրա ստեղծված կամ քարտեզներն են, որոնց մասին ես ասում եմ, ակնարկում եմ, կամ դրանից առաջ եղածներն են։ Մի դեպքում մենք կարող ենք խոսել տարբերակների մասին, որ կողմերը առաջարկել են, մյուսը դրանց համաձայնությունների մասին կամ քննարկումների վերաբերյալ եւ վերջում արձանագրույց։ Իսկ այն միջանկյալ կարևորագույն հատվածը, որ դուք ակնարկում եք, որ երկու կողմերն էլ, այսինքն այս դեպքում խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի իշխանության ներկայացուցիչները իրենց ստորագրությունները դնեն այդ տարբերակներ, փոքր հողատարածքների վերաբերյալ հակասություններ էին առաջանում։ Մոսկվայի ցուցումով առանձին փոքր հանձնաժողովներ էին ստեղծվում, որոնք աշխատանքներ էին տանում։ Եվ այդ եղած նյութերը բնականաբար պիտի հանգրվանեին խորհրդային միության մայրաքաղաքում, եւ դա նորմալ է։ Բայց կարծես թե 1926-29 թվականներին դեմարկացիա դելիմիտացիա արվել է խորհրդային Ադրբեջանի եւ խորհրդային Հայաստանի միջև, որովհետեւ այս ընթացքում շոշափվեց, որ կա այդ թվագրմամբ քարտեզ, հայկական կողմը դրան է հեղումանում, նշել է, որ իրավական միակ հիմք ունեցողը դա է, դուք ինչ տեղեկություններ ունեք։ Ավելին ասեմ, մինչև 24 թվականից սկսվեց այդ սահմանազատման գործընթացը, սկզբում դա իրականացվեց հյուսիս-արևելյան սահմանում խորհրդային Հայաստանի, այսինքն նախկին Ղազախի գավառի տարածքում էր, եւ հետո արդեն 1926-1927 թվականներին նման աշխատանքներ իրականացվեցին նաեւ արևելյան եւ հարավ-արևելյան սահմանագծում, հիմնական աշխատանքները 1927-28 թվականին իրականացվեցին եւ դրա հիման վրա էր, որ 1929 թվականի արդեն փետրվարի 18-ին Անդրկովկասյան Դաշնության կենտրոնական գործադիր կոմիտեի նախագահությունը այդ եղած փաստական տվյալների հավաքված նյութերի հիման վրա վերջնական որոշումներ կայացրեց։ Եվ մյուս աշխատանքների հաջորդ փուլը արդեն սկսվեց 1929 թվականի ամռանը եւ շարունակվեց մինչեւ 30 թվականի վերջերը։ Դա ինչ process է, էլի դելիմիտացիայի։ Այո, եղած որոշումների հիման վրա արդեն անդրդաշնության հանձնաժողովները տեղերում էին աշխատանքներ իրականացնում, այսինքն հողաչափերն էին աշխատում, կետերն էին որոշում եւ այնուհետեւ սահմանանշաններ էին տեղադրում։
Դա վերջնական փուլն է սահմանադրական 30 թվականին հիմնական փուլով կարող ենք ասել ավարտվեց, բայց ամբողջությամբ չեղավ, որտեղ մնացին բազմաթիվ տարածքներ, կոնկրետ փոքր գոտիներ, սահմանագոտիներ, որոնց վերաբերյալ կողմերը վերջնական տեսակետների չկարողացան հանգել։ Դրանք որ հատվածներն էին։ Դրանց օրինակներից մեկը ենթադրենք շատ խոսվողն ու Շուրնուխի շրջաններ, որ ինքը երկար ժամանակ ամբողջ խորհրդային շրջանում էլ 21 թվականից սկսած ինքը միշտ խնդրահարույց տարածք է եղել։ Շուրնուխը։ Այո, Շուրնուխի այդ անտառաշերտը, որովհետև երկու կողմի համար էլ կարևոր էր այդ անտառների օգտագործումը, մյուսը նաև կոմունիկացիոն կապերի տեսակետից այդ ճանապարհի խնդիրն էր, որ արդեն 1922 թվականից հստակ բարձրացվում է այդ ճանապարհի հարցը։ Եվ առաջին Այն ժամանակ ինչ խնդրեմ էր առաջանում ճանապարհի։ Խնդիրը նա էր, որ ճանապարհը Մենք խոսում ենք Գորիս-Կապան այդ Այո, նաև այսօր որ խնդրահարույց ճանապարհը, այսինքն Շուրնուխով անցնող հատվածի հետ կապված, եւ Անդրկովկասյան Դաշնության կենտրոնական գործադիր կոմիտեն նույնիսկ մի առանձին որոշում ընդունեց այս ճանապարհին առնչվող, որ որոշվեց, որ սահմանից, ինչպես նշում է փաստաթղթում, ասում է 1923 թվականին, ասում է ճանապարհից վերև գտնվող մասերը համարել Խորհրդային Հայաստանի տարածք, այսինքն Զանգեզուրի գավառին պատկանող, դրանից հարավը արդեն Խորհրդային Ադրբեջանի տարածք, բայց նաև այնտեղ մի հետաքրքիր ու կարևորագույն ծանոթագրություն կար, ասում էր ճանապարհը լինելով միջանկյալ հատված, գտնվում է Զանգեզուրի գավառային գործադիր կոմիտեի հսկողության ներքո։ Այսինքն ճանապարհի սպասարկումը որպես այդպիսին նաև հսկողությունը Զանգեզուրի, այսինքն Խորհրդային Հայաստանի իշխանությունների։ Այդ պարագայում ինչ հիմքով են ադրբեջանցիները գալիս եւ հենակետ տեղադրում այդ ճանապարհին, եթե կոնկրետացված է ճանապարհի ներքևի մասը Ադրբեջան։ Տեսեք, դա 1923 թվականի։ Հետագայում նույն այդ վեճեր էլի շարունակվեց, որտեղ ճանապարհը որպես այդպիսին բաժանող հատվածն է, երկու գյուղի երկու մասերը, այսպես ասենք, Շուրնուխի, Շուրնուխ այդ 10 մասն է խոսքը։ Այո, եւ հետագայում արդեն այդ վեճերը միշտ շարունակվել են ամբողջ խորհրդային տարիներին վերջնական սահմանակից որպես այդպեսին չի եղել։ Եվ չմոռանանք, որ դա մեկ պետություն էր, սկզբում 1922 մինչև 1936 թվական Անդրկովկասյան Դաշնություններ, որի միջոցով նաև այս հանրապետությունները ԽՍՀՄ մաս էին կազմում, իսկ արդեն 37 թվականից սկսած իբրև առանձին նյութենական հանրապետություն, բայց էլի իբրև ԽՍՀՄ մի մաս, եւ երբ որ խնդիրներ էր ծագում, այս խնդիրներին իրենք փորձում են համապետական մակարդակով Մոսկվայի տեսանկյունից նաև լուծումներ գտնել։ Դրա համար այս եղած լուծումները երբեմն այնպես չէ, որ միշտ պիտի կողմերին երկուսին է բավարարել կամ մեկին բավարարել։ Գիտեք ինձ ինչը զարմացրեց, որ Հայաստանի խորհրդայնացումից ի վեր այդ 70 տարվա ընթացքում մենք պարբերաբար տարածքներ ենք կորցրել։ Կա տեղեկություն, որ շուրջ 1600 քառակուսի կիլոմետր տարածքի մասին, այսինքն ինչ որ որոշում է եղել նվիրաբերել այդ խոթարքները կամ անտառները Ադրբեջան։ Ես զարմանում եմ, նախ պետք է խնդրեմ ասեք, ինչ տարածքներ ենք մենք կորցրել խորհրդայնացումից ի վեր մինչև 1991 թվականը, եւ երկրորդ հարցը ինչպես էր ստացվում, այսինքն խորհրդային Հայաստանի ղեկավարները ստացվում է չէին դիմադրում, ինչ հնարք էր կիրառվում Հայաստանից կտոր հողեր վերցնել եւ այսպես հիմա ժամանակի հեռավորությունից նայելով թվում է թե որևէ դիմադրություն չի եղել։ Չէ, այդքան էլ այդպես չէ։ Եվ հիմա բացատրեմ խնդիրն ինչումն է։ Ես եւ իմ գործընկերների հետ որ անցյալ տարի մի աշխատանք տպագրեցինք հայ-ադրբեջանական սահմանագծի անցկացման մասին 1920-30-ականներին, այնտեղ ուղղակի ֆիքսված է, որ 1920 թվականի դեկտեմբերի 2-ի հայ-ռուսական համաձայնագրի որով մենք հիմք ենք ընդունում չէ խորհրդայնացումը, ինչ տարածքների վրա պիտի տարածվեր նորաստեղծ խորհրդային պետության իշխանությունը, դա շուրջ 43000 քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը։ Դրա համար մենք Հայաստանի ունեցած տարածքային կորուստներ կամ մասնակի ձեռքբերումները մի քանի փուլի ենք բաժանել։ Մեկ փուլը 1920 թվականի դեկտեմբերից մինչև 1921-ի
տարեվերջներ, այսինքն այդ առաջին 1 տարին, որ հիմնական տարածքային կորուստներ ունեցավ։ Դրանք քաչ հայտնի են Մոսկվայի Կարսի այդ պայմանագրերով կորցրած տարածքներն էր, նույն Երևանի նահանգի մաս կազմող Նախիջևանը, Շաուր Դարալագյազի գավառի Շաուրի հատվածը, Սուրմալուի գավառը, Կարսի մարզի արևելյան տարածքները, որ Երևանի համաձայնագրով Խորհրդային Հայաստանի մաս էին կազմում, եւ միայն փոքրիկ շերտ Աղբաբայի շրջան հետագայ Ամասիայի տարածաշրջանը մնաց Խորհրդային Հայաստանի կազմում։ Նույն 1921 թվականի ամռանը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վերաբերյալ եղած որոշումը կամ նույն Ջավախքին առնչվողը եւ 1921 թվականի ամռանը եւ իրավական տեսակետից գուցե արդեն հոկտեմբերի 12-13-ին Զանգեզուրի գավառի երկու մասի բաժանվելը, այսինքն արևելյան մասի անցումը Խորհրդային Ադրբեջանին եւ նաեւ մինչ այդ արդեն փաստացի մենք տեսնում ենք Ղազախի գավառի դեպքում նույն իրավիճակներ եղել, այսինքն գավառը երկու մասի էր բաժանվել, դեռևս Հայաստանի այս բաժանումները փաստացի առաջամցյան տարիներից մենք տեսնում ենք եւ Զանգեզուրի դեպքում եւ Ղազախի դեպքում, ուղղակի խորհրդային տարիներին սրանք իրավական ձևակերպումներ ստացան։ Եվ դրանով մենք 1921 թվականի վերջերին տեսնում ենք Խորհրդային Հայաստանի տարածքը մոտավոր հաշվարկներով շուրջ 32-33 հազար քառակուսի կիլոմետր, 31, նայած ինչ հիմք վերցնենք, ինչ փաստաթղթերն ու ինչպես հաշվումները կատարել, եւ հաջորդ տասնամյակներում նաեւ դա այդ տարածքը ուղղակի ինքը կրճատվել է։ Խնդիրը նա է, երբ որ մենք դուք ասում եք տարածքային կորուստներ միայն ունեցավ Խորհրդային Հայաստանը, մենք կարող ենք ասել նաեւ ձեռքբերումներ էլ ունեցավ տարածքային, որտեղ կային վիճելի տարածքներ սահմանային շերտում եւ հայ-վրացական սահմանագծում եւ հայ-ադրբեջանական սահմանագծում, ուղղակի մենք սկզբունքային տեսակետից մի փաստ արձանագրում ենք, նոր ենք առաջ շարժում, դա այն է, որ այս բոլոր տարածքները, որոնք վիճելի էին համարվում կողմերի միջև, դրանք բուն հայկական տարածքներ են։ Եթե մի բան է մենք դա ենք հիմք վերցնում, եթե դրանից վերանում ենք, այդ դեպքում նույնիսկ կարող ենք խոսել որոշ հատվածների նույնիսկ ձեռքբերումների մասին։ Եվ այդ օրինակներից մեկն էլ իմ հիշատակած 1929 թվականի փետրվարյան որոշման արդյունքում Խորհրդային Հայաստանին միացվեցին նաև այսօրվա Մեղրու տարածաշրջանի մաս կազմող Նյուվադի, Էյնաձոր եւ Թղուտ գյուղերը, որ մինչ այդ դրանք էլ էին վիճելի։ Նույն Կապանի տարածաշրջանի օդանավական եւ հարակից տարածքների, օրինակ այդ Բասուտ գետի հովտի բնակավայրերը եւ այլն, դրանք էլ շուրջ 21 գյուղակներ էին։ Այնքան բնակչությամբ եւ տարածքով, ինչքան Նյուվադին եւ Էյնաձորը միասին վերցրած էին։ Այսինքն գրեթե համահավասար տարածքների մասին էր խոսք գնում, երբ որ վերջինները Կապանի տարածաշրջանի այս բնակավայրերը փոխանցվեցին Խորհրդային Ադրբեջանին, Մեղրու նշածս 3 գյուղերը Խորհրդային Հայաստանին, նույն Կարճևան գյուղի պարագան, որ այն նաեւ այսօր էլ մեր ադրբեջանցի գործընկերները եւ այլն դրանց մասին հաճախ բարձրաձայնում են։ Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ ունեցած սահմանագծային խնդիրների ժամանակ 1929-30 թվականին այդ եղած վեճերը հիմնական մասով Խորհրդային Հայաստանի օգտին լուծվեցին։ Որի արդյունքում նաև տեսեք նույն Խաչիկի հատվածում այսօր մենք շատ կարևոր ռազմավարական դիրքերի ենք տիրապետում։ Բայց ընդհանրական եթե այսպես պլյուս մինուս ես անում, մենք կորցրել ենք այդ Դե գիտեք, այդ պլյուս մինուս ես փորձում եմ չանել, որովհետև դրանք բոլորն էլ հայկական տարածքներն են, որ միացել են Խորհրդային Հայաստան։ Դա հարց չէ, այսինքն այլ երկրին պատկանող հողամասերի մասին մենք չենք խոսում։ Մեր տարածքների մի մասը կարողացել ենք պահել, մի մասը ոչ։ Այդպես ենք, մենք մոտարպես այդպես էլ ձևակերպում ենք։ Այսպես է տեղի ունենում այդ աստիճանական սողացող զավթումը, հա, այսինքն ադրբեջանցիները վերցնում են, հա, մենք էլ ենք վերցնում, բայց վերջնական իմաստով դուք նշեցիք 32,000 կամ 33,000 կամ 31,000, այսօր 29,740 կիլոմետր տարածքի մասն ենք մենք խոսում, քառակուսի կիլոմետր։ Նայեք, ամենամեծ խնդիրը մանավանդ սկզբի 20-ականների առաջի տարիներին դա կար, դա ժամանակի գործիչների մտածելակերպներ։ Մարդիկ կային մանավանդ Խորհրդային Հայաստանի եւ ղեկավարներից եւ նաեւ ուղղակի ազգությամբ հայ կոմունիստ գործիչներ, որոնք
ունեն համախորհրդային մտածելակերպ։ Դրա օրինակներից մեկը նույն ենթարենք Ալեքսանդր Միասնիկյանն էր, որ ինքը եկել էր Լենինի կողմից ուղարկվեց Անդրկովկազ, ինքը չէր եկել, որ դառնար խորհրդային Հայաստանի նման մի հատ փոքրիկ պետության ղեկավար, որովհետև մինչ այդ ինքը եղել էր խորհրդային Բելարուսի Հեղկոմի նախագահը, այնուհետև Մոսկվայի կուսակցական կազմակերպության քարտուղարն էր, այսինքն հսկա Մոսկվայի քաղաքապետն էր, չէր եկել, որ ինքը եկել էր, որ ամբողջ Անդրկովկասը միավորի եւ այդ պետության ղեկավար ինքը դառնա։ Այսինքն իր պատկերացումներն ու մասշտաբները մտածելակերպի լրիվ ուրիշ էին։ Նույն մեր գործընկեր նշանավոր պատմաբան Աշոտ Հովհաննիսյանը, որ նաեւ կոմունիստ նշանավոր գործիչներից էր եւ 1922-ից մինչեւ 27 թիվը եղավ խորհրդային Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի քարտուղարը, Աշոտ Հովհաննիսյանն էլ հավատում էր գոնե 20-ականների սկզբներին, որ լինելու է համաշխարհային հեղափոխություն դեպի արևելք է արտահանվելու եւ այդ առումով այդպես մանր խնդիրներին հաճախ իրենք ուշադրություն չէին դարձնում։ Կարելի է կարծնել տար սուրմալուն էլ տար միևնույն է համարում են ժամանակավոր կոմունիստական աշխարհի մաս են։ Այո, եւ այդպես իրենք համոզված էին։ Եվ մյուս խնդիրը, որ մենք տեսնում ենք, հաջորդիվ եղած քննարկումների ժամանակ, երբ որ սկսեցին արդեն տեղերում աշխատանքներ իրականացնել, Ադրբեջանի օգտին ծառայող ամենակարևոր կռվաններից մեկն էլ դա բնակչության տեղաբաշխվածությունն էր։ Այսինքն ես այսպես եմ հասկանում, այստեղ ապրում են ադրբեջանցիներ, եկեք տանք Ադրբեջանը, եթե մանավանդ դա սահմանային տարածք է։ Այո։ Տեսեք նույն Զանգեզուրի դեպքում այդ խնդիրը կար։ Հայերով բնակեցված գյուղերը ունեն մեծաթիվ բնակչություն։ Կներեք, այդ դեպքում Ղարաբաղն էլ Հայաստանին կցեին։ Մոնոէթնիկ տարածք է, չէ՞ գրեթե։ Մեծ խնդիրները արդեն լուծել էին 21-ի դրությամբ հանդրդաշնության շրջանում 22-ի մարտից հետո արդեն մանր խնդիրներն էին լուծում, տեղային խնդիրները եւ ազգագրական գործունը կարևոր նշանակություն ուներ։ Հայերը բնակվում էին մեծ բնակավայրերով, նույն Զանգեզուրի պարագան եթե վերցնենք։ Ադրբեջանցիները ավելի փոքրաթիվ բնակ, այսինքն խուտորային բնակավայրեր ունեն։ Դրա համար եթե այսօր այս ժամանակաշրջանի իրադարձություններից անտեղյակ մեկը վերցնի եւ սկսի, ինչ ասեմ, 100 տարի առաջվա գյուղերի անունները կարդալ եւ տեսնի, այս ինչ անվանումով գյուղային ինչ անվանումով, եթե ինքը փորձառու հետազոտող չի եւ չեզոք հետազոտող չի, կարող ասի, փաստորեն ադրբեջանցիներով կամ մուսուլմաններով բնակեցված գյուղերի թիվը շատ ավելի շատ է։ Դա այդպես է, բայց նաեւ դա ունի բացատրություն, որովհետեւ հայերը մեծ թվով էին բնակվում, մեծ խմբերով էին բնակվում, ինչ ասեմ, Խնձորես գյուղը, որ 2-3000 բնակիչ ուներ, կամ Տեղ գյուղը, էլի մի քանի հազար բնակիչ ունեցող գյուղեր էին, որոնք սրանք ավելի մեծ էին, քան 30, 40, 50 մուսուլմաններով բնակեցված գյուղերը, որովհետև մուսուլմանները գալիս են քոչերով, հիմնական բնակավայրեր իրենք չունեին, մի քանի տարի կոնկրետ վայրում էին ապրում, 8 ընտանիք, 6 ընտանիք, 10, 12, մինչև 20 ընտանիքներով էին բնակվում։ Եվ հաճախ գալիս էին հայկական գյուղի տարածքի վրա էին ժամանակավոր քոչը դնում։ Երբ որ դա մեկ պետություն էր, խնդիր չի, ու հետո սկսում էին հավակնություններ հանդես բերել։ Այսինքն այս քոչվորական ապրելակերպն է մասնակիորեն իրենց օգտին նաև ծառայեց։ Եթե հիմա Եվ տեսեք, մեր դեպքում հայերը, դուք ասեք իսկ հայերի դեպքում առաջնահերթ խնդիր էր, որ այդտեղ բնակվելից հետո եկեղեցի կառուցելը, դպրոց հիմնելը, կրթության գործը կազմակերպելը, մուսուլմանները նման խնդիրներ չունեին, որ իրենց համար առաջնային լիներ։ Եվ այդ պատճառով էլ, երբ որ մեծ խնդիր էր ծագում մեծ հայկական գյուղի դեպքում եւ փոքրիկ ադրբեջանական խուտորի, որ այդ խուտորը, այդ գյուղացիները կարող է 1 տարի դու սպասեր, վեր կենային եւ մեկ այլ տեղ բնակվեին, արդեն ադրբեջանական նաեւ տեղական ղեկավարների հաճախ ցուցումներով սրանք դիմումներ հանրագրեր էին ներկայացնում, որ ցանկանում են միանալ Ադրբեջանին, երբ որ հարցում էին անում տեղական բնակչությանը։ Այսինքն երբեմն ոչ այս ազգագրական կոչված գործոնը ի վնաս հայությանը նաև ծառայեց։ Այսինքն իրենք քանակով քիչ լինելով
իրենց քանակից ավելի մեծ տարածքներ տարածքներ էին նվաճում։ Փաստացի այդպես եղավ։ Դա ծրագրված process էր, պարոն Սուքիասյան։ Այդ Իմ կարծիքով ոչ։ Որովհետև բայց կար մարտավարություն որոշակի։ Արդեն երբ որ սկսվեց Հարագրեր ներկայացնելով Տեսեք, երբ որ գործընթացը արդեն սկսվեց եւ գնացին հանձնաժողովի անդամներ Թիֆլիսից հանձնաժողովները ընդհանրենք Յակով Կոչետկովի ղեկավարած հանձնաժողով կամ Ստրուայի հանձնաժողով աշխատանքներ իրականացրեց, արդեն իրենք տեղական բնակչությանը հարցնում են՝ դու որ պետությանն ես ցանկանում միանալ։ Եվ բնական է, որ մուսուլմանները պիտի առաջարկեին, որ մնան Ադրբեջանի կազմում։ Հետաքրքիր սխեմա։ Այսինքն, եթե մենք այսօր ասենք, որ դա ինչ որ հերուն գնացող քաղաքական նպատակներով են այդ խուտորային բնակավայրը ստեղծում, դա իրականում ճիշտ չի լինի։ Դա իրենց առօրյա ապրելակերպը նպաստեց դրան։ Այսինքն այդ քոչորական ապրելակերպը։ Եթե դեմարկացիա եւ դելիմիտացիա լինի, այդ բառերը տակ շատ վախենալու ինչ որ բաներ են դրվում, իմաստներ են դրվում, արդյոք դուք էլ նման գնահատական կտակ հաշվի առնելով անկլավների գոյության փաստը գրեթե համարժեք են մի քիչ ադրբեջանական անկլավները տարածքով ավելի են քան հայկականը, բայց այնտեղ մենք Տավուշի հատվածում ունենք գյուղեր, որոնց տարածնեց Ադրբեջան ժամանակին բռնազավթել է եւ այսօր կողմ է իր տիրապետության տակ։ Ի վերջո ինչ մոդել կարող է ընտրվել, պարոն Սուքիասյան, վերադարձնել անկլավները, դա Ադրբեջանին ձեռնտու է, ձեռնտու չէ, որովհետև այնտեղ միջանցքների հարցեր պետք է գան, այդ անկլավներ մտնել, դուրս գալու, Ռուսաստանն է միջնորդում, ի վերջո իր գործն էլ պետք է բարդանա, կամ հայկական բռնազավթված այդ տարածքները պետք է վերադարձնեն, ինչ process կարող է լինել եւ որ քարտեզով, արդյոք այդ 20-ականների քարտեզով։ 1920-ականներին եղած քարտեզների դեպքում անկլավները խնդիրը չի կարող ծագել, որովհետև անկլավները արդեն 1930-ականների երևույթ են։ Իրենք սկզբնավորում այդպես 28-29-ին սկսվեցին եւ մինչև 38-39 թվականին ավարտական process եղավ անկլավների ձևավորման։ Երբ արդեն դելիմիտացիան արվել էր Ադրբեջանի եւ Հայաստանի։ Այո, դրանից հետո այս անկլավները ստեղծվեցին։ Նույն քյարքի դեպքում 38 թվականին ենք մենք առաջին այդպես անկլավ որպես այդպեսին վերջնականապես տեսնում։ 20-ականները ինքը խորհրդային Հայաստանի տարածքներ իրավաբանորեն եւ դա վկայող բազմաթիվ փաստաթղթեր կան պահպանված։ Խնդիրը նա է, որ իմ համոզմունքն էր նաեւ դա։ Այսօրվա վիճակով երկու պետություններին էլ կարծում եմ ավելի ձեռնտու է եղած ստատուս քվոյի պահպանումը։ Այսինքն անկլավների նախկին խորհրդային տարիներին գոյություն ունեցած անկլավների դեպքում նույն Արցվաշենը Ադրբեջանի Հանրապետության տարածքում մնա, Տիգրանաշենը, Սոֆլուն, Բարխուդարլուն եւ Վերին Ոսկեպարը Հայաստանի Հանրապետության տարածքում մնան։ Որովհետեւ եւ դուք էլ շատ ճիշտ նշեցիք, դրանք տարածքով գրեթե նույնական են, իսկ ինչ վերաբերում է դրանով բնականաբար այս իմ ասած տարբերակով Հայաստանի Հանրապետությունը նաև որոշակի տարածքային կորուստներ կունենա, ձեր նշածնույն Պառավաքար, Չինարի, Այգեպար գյուղերից բազմաթիվ հողակտորներ այսօր ադրբեջանական վերահսկողության ներքո են, բայց նաև չմոռանանք այն հանգամանքը, որ այսօր Տավուշի մարզում գոյություն ունեցող սահմանակից արդեն ընդունելի է դարձել կողմերի միջև եւ կարծում եմ սահմանագծում անցկացնելու ժամանակ եւ նաեւ սահմանազատում այս հանգամանքներին շատ կարեւոր է լինելու ուշադրություն դարձնելը, այսինքն եւ անդրադառնալ 1920-ականների խորհրդային իրականության քարտեզներին, բայց նաեւ այսօրվա գոյություն ունեցող փաստացի վիճակները անհնար է հաշվի չառնելը։ Այսօրվա իրավիճակը։ Այո։ Դա դուք ասացիք Տավուշի հատվածը, իսկ Սյունիքում կան այդպես վիճելի տարածքներ, որ Ադրբեջանը հավակնություն կարող է դրսևորել, տեսեք, օրինակ Կութի հատվածում, տարբեր գյուղերի հատվածում իրենք մայիսից սկսած առաջ եկան ըստ Հայաստանի իշխանությունների կեղծ քարտեզներ ներկայացնելով, որ դրանք
մեր տարածքներն են պատմական եւ այլն, հա։ Հիմա հայտնի չի իհարկե համանազատումը եթե արվի նրանք հետ կգնան թե չեն գնա, բայց այդտեղ իրենք հավակնություններ ունեն, թե ոչ։ Եվ արդյոք այդ Գորիս Կապան ճանապարհից կարելի է նրանց որևէ ձև հեռացնել ինչ որ հիմքով։ Իմ կարծիքը այն է, որ ճանապարհի դեպքում ինքը պետք է ուղղակի առանձնացնել, ինչ ասեմ, նույնիսկ թեկուզ երկկողմանի պատկառուցելու ճանապարհով եւ այլն, եւ ինչպես 20-ականների առաջի կեսին էր, ճանապարհից ներքև ընկած հատվածը թող լինի Ադրբեջանի ամբողջական տարածք, բայց ճանապարհը որպես այդպեսին Հայաստանի Հանրապետության իշխանության ներքո պիտի գտնվի։ Սա մի հանգամանք, իսկ փոքր տարածքների առնչությամբ միշտ այդ վեճերը կան եւ հանդամասերի մասը հանդամասերի դեպքում կլինեն։ Իսկ ինչ որ դրանցից ամենաշատ քննարկողը, որ հիշում եք, շաբաթներ շարունակ քննարկվեց մայիս, հունիս ամիսներին հատկապես, դա այն Սև լճի հատվածն է, դրա դեպքում էլ մենք տեսնում ենք խորհրդային շրջանի քարտեզներով, որ հիմնականում Սև լճը երկու կողմերի միջև կիսվել է։ Եվ պատահական չի, որ 1987 թվականին Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունները համատեղ որոշումներով երկու երկրների կառավարություններն ու գերագույն խորհուրդները հետո հաստատեցին Սև լճի տարածքում առանձին որոշեցին արգելանոց ստեղծել եւ նախնական աշխատանքները այդ առումով իրականացրեցին 87-ին որոշում եղավ 88-89-ին որոշակի աշխատանքներ իրականացրեցին, բայց սկսված Արցախյան շարժման պատճառով այդ աշխատանքները դադարեցվեցին։ Դրա մասին եւ որոշումներ կան եւ մեր կողմում եւ ադրբեջանցիներ ունեն, նաեւ վերջերս իրենք այդպես լրատվամիջոցներով էլ այդ մասին բարձրաձայնվեց, այսինքն այդ փաստ է, որ լճի հիմնական մասը խորհրդային Հայաստանին է պատկանել եւ նաեւ ադրբեջանցի պատմաբանները երբեւե գոնե ինձ չի հանդիպել օրինակ, որ դա վիճարկեն եւ նաեւ վիճարկելու դեպքում ռեալ իրական որևէ փաստաթուղթ կամ քարտեզ ցույց տալ։ Բայց նաեւ մենք ունենք կոնկրետ նաև քարտեզներ մեր մոտ պահվող, որ ամբողջ լիճն է երևում խորհրդային Հայաստանի տարածքում, նայած որ տարիների քարտեզները նայես, որովհետև երբեմն սրանք մեկը մյուսից տարբեր են, բայց օրինակ նույն 27 թվականի դեպքում, նույնիսկ 1960-ականների դեպքում տեսնում եք լիճը 2/3-ով մոտավորապես խորհրդային Հայաստանի տարածքում է եղել։ Հասկանալի է, պարոն Սուքիասյան, ես ուզում եմ նաև որպես պատմաբան հայ եւ ադրբեջանցի ժողովուրդների այսպես հարաբերություններից էլ խոսեք, նրանք մեզ մեղադրում են, որ առաջին այս կոնֆլիկտը դուք սանձազերծեցիք Կապանի, Սյունիքի տարբեր բնակավայրերից, այսպես ուղարկելով մեր հայրենակիցներին Ադրբեջան, մենք նրանց ասում ենք դուք Սումգայիթ եւ Բաքվի ջարդեր եք իրականացրել, շուրջ 300,000 հայերի Ադրբեջանից տեղահանել, բայց կա իրականություն խորհրդային շրջանում, այսօր միգուցե դժվար է հավատալ այս 30 տարվա կոնֆլիկտի պայմաններում, հայերը եւ ադրբեջանցիները ապրում են կողք կողքի, ոչ միայն Մոսկվաներում, Ղազախստաններում եւ Բելարուսներում, այլև հենց Հայաստանում կային ադրբեջանցիներ, Ադրբեջանում կային հայեր։ Ինչից ծագեց այդ կոնֆլիկտը, դա Ղարաբաղյան թեման էր, ով սանձազերծեց, միգուցե երրորդ ուժի էր պետք, որ այս ժողովուրդները կոնֆլիկտով բաժանվեն եւ արդեն անկախության շրջանում ունենան կոնֆլիկտ, Ղարաբաղի հարց, ինչ տեղի ունեցավ։ Ամենամեծ խնդիրը, որը տարանջատում էր երկու ժողովուրդներին, դա հենց Արցախի խնդիրն էր, այսինքն Արցախի պատկանելիության հարցը, այսինքն քանի հայկական կողմը հայություն չէր բարձրացնում Արցախի խորհրդային Հայաստանի միավորման հարցը, ձեր ասած այդ հարաբերությունները կային, նաև կենցաղային մակարդակով այդ հարաբերությունները, ինչ ասեմ, իրար ընկերություն անել, երկու ազգի ներկայացուցիչների միջև ամուսնությունները եւ խորհրդային Հայաստանում եւ ինչպես եւ խորհրդային Ադրբեջանի տարածքում, եւ դա որևէ այդպես մեծ կոնֆլիկտների դա չէր բերում։ Մեկ այլ բան է այդպես կենցաղային առումով հարաբերվելը, մեկ բան է, որ արդեն ժողովուրդները ունենում են քաղաքական խնդիրներ, մեծ խնդիրներ եւ տարածքի խնդիրներ։ Այսինքն նույն Արցախի հարցը երբ որ բարձրացվեց, դա պիտի բերեր կոնֆլիկտի, չէր կարող չբերեր։ Կամ պիտի Ադրբեջանը գնար այդ քայլին համարելով, որ
այդ պիտի պահել բարեկամություն եւ այլն հանձնում ենք կամ ավելի խորացնել։ Այսինքն գուցե այս դեպքում այդ ջութակի լարերը իրենց կողմում են եղել, եթե այս տեսակետից մենք նայենք։ Այսինքն կոնֆլիկտի տանել չտանելը նաև իրենցից էր կախված։ Այսինքն երկու կողմում էլ կային բնականաբար կարան լինեն ուժեր, որ նպաստեն, բայց կա նաև հիմնական այդ անթեղված կրակը, որ դա Ղարաբաղն էր, ժամանակ առ ժամանակ բարձրացվում էր։ Ու այս ամեն բարձրացվելու ժամանակ երկու կողմերի միջև, ժողովուրդների միջև այդ հարաբերություններն ավելի սրվում էին։ Այսպես ասենք նյարդային կետներ դա։ Թաքնված կոնֆլիկտ, որ ամեն պահի կարող էր ծագել եւ ի վերջո ծագեց։ Այո, եւ խորհրդային միության պայմաններում իրենք պիտի կամ արագ լուծում տային խնդրին, որ ինքը մեծ մասշտաբներ չընդուներ։ Ուղղակի, եթե նայում ենք Մոսկվայի տեսակետից, խորհրդային միության տեսակետից, նման Ղարաբաղներ, ինչպես այն ժամանակ հաճախ են շեշտում, բազմաթիվ են խորհրդային միությունում։ Այսինքն, եթե դա էլ իրենց համար թունելի ճանապարհ չէ։ Ուղղակի սկզբներում, երբ որ սկզբնական տարիներին խորհրդային միության գոյության 1920-ականներ եւ այլն, պիտի շատ արագ այս խնդիրները լուծեին իրենք, որպեսզի եւ միությունն էլ շատ ավելի կուր լինի, որովհետեւ մեկը մյուսից ուղղակի բաժանելով խնդիրները կարող է այսպես ծածկել եւ այլն անթեղել, ինչպես խորհրդային տարիներին էին սիրում հաջող բարձրաձայնել, որ խորհրդային միությունում որպես այդպեսին ազգային հարց գոյություն չունի, դրանք լուծված եւ վերջացված են, Լենինի կարգախոսներից է։ Այո, կեղծ պնդումներ, ուղղակի էս ազգային հարցեր իրենք այդպես լրացրել էին, փակել էին եւ առաջին հնարավորության դեպքում դրանք վեր բարձրացվեցին։ Այսինքն չէր կարող չլինել այս կոնֆլիկտը, հայերը չէին համաձայնվելու ապրել Ադրբեջանի կազմում, որովհետև անվտանգության խնդիրներ էին ունենալու նաև անկախ Ադրբեջանի կազմում։ Դե տեսեք, դուք ասում եք անկախ Ադրբեջանի կազմ ինչև դառնալը, խնդիրը արդեն վեր բարձրացավ 87-ի վերջերից, արդեն 88-ից։ Այսինքն այդ ժամանակ որևէ մեկը չէր մտածում, որևէ մեկը այդ ժամանակ չէր մտածում, որ խորհրդային միությունը պիտի փլուզվի, իրենք էլ անկախ հանրապետություններ պիտի դառնան, չէ՞։ Այստեղ ուղղակի խնդիրը խորհրդային շրջանի բնորոշ վարչական միավորներից մեկի ինքնավար մարզի փոխանցում էր մեկ հանրապետությունից մեկ այլ միութենական հանրապետության։ Ինքը շատ ավելի պարզ մի խնդիր էր թվում։ Եթե այսօրը որպես պատմաբան դուք նկարագրելու լինեք, ասենք 20 տարի հետո, 30 տարի հետո, ինչ բառեր եւ գնահատականներ կընտրեք։ Գուցե երկու բարդ եւ հակասական եւ միանշանակ չընկալվող ժամանակահատված, հա։ Այսօրվա տեսակետից այսպես կասեմ, չգիտեմ, գուցե 20 տարի հետո որ մենք հանդիպենք ու զրուցենք, այդ ժամանակ տեսնենք։ Ուղղակի ես ինձ համար սկզբունք ունեմ որդեգրած, որ շատ վաղ անցյալին փորձում եմ չանդրադառնալ գոնե գրավոր խոսքում։ Անկախ Հայաստանը եւս։ Այո, ես իմ հիմնական հետազոտությունները խորհրդային վերջի տարիներով ավարտվում են, այսինքն վերջի 30-ամյակի մասին ես առանձին հետազոտություններ չունեմ հրատարակած, գուցե խուսափում եմ եւ սպասում եմ ինչ որ շրջան նաեւ անցնի, նաեւ փաստաթղթերը փակված, գաղտնի համարվող եւ այլն բացվեն, նոր կարողանաս վերջնականապես պատկերացնել այդ իրադարձությունները, որովհետեւ եղած աղբյուրագիտական բազան բավարար չէ վերջնական կարծիքներ ունենալու համար, կարող ես երևույթների մակերեսային գնահատականը տալ։ Օրինակ դասավանդելու ժամանակ բնականաբար անդրադառնում ենք ուսանողների այդպես զրույցների, դասախոսությունների շրջանակներում, բայց որպես այդպեսին ես շարադրանքը իմ աշխատանքների հոդվածներ գրքեր խորհրդային տարիներից այս կողմ դեռևս չեմ անցել։ Դրա համար այդ ինձ համար գուցե տենց սկզբունք է, գուցե երևի մի 50 տարի հետո կամ 40 տարի հետո պիտի այսօրվա մասին գրել կամ բան։ Բայց նաև կարևոր եմ համարում այն մարդկանց, այն մեր այն գործընկերների աշխատանքը, որ թարմ տպավորություններով տեքստ են ստեղծում։ Բայց նաև գիտեմ նաև մեր մասնագիտության պատմությունից, ինչպես է նման տեքստեր, որ ստեղծվեցին խորհրդային տարիների հնգամյակների մասին, նույնիսկ փորձառու եւ խորը պատմաբանների դեպքում
Այսօր այդ աշխատանքները շատ պահանջարկ չունեն։ Վերջին հարցը, դուք Սյունիքը այսօր վտանգված կհամարեք, թե ոչ, սա քաղաքագիտական հարց չի այդքան, ինչքան Ադրբեջանի հավակնությունների իրական կամ ոչ իրական լինելը, երբ նրանք Զանգեզուր են հայտարարում իրենց պատմական հողերը մեզ պարզեց հավեցնելու համար, բայց արդյոք դրա տակ նաև այսպես հեռանկարային բաներ կան թաքնված ծրագրեր։ Իմ կարծիքը այն է, որ եղած խնդիրները ավելի փոքր են, քան դրանք ուռճացվում են, քան ներկայացվում են իբրև ապագայի համար լուրջ։ Այն որ իհարկե մարտահրավերների առջև է կանգնած ոչ միայն Սյունիքի մարզը, նույն Վայոց ձորն էլ, Արարատն էլ, Շիրակն ու Լոռին եւ Տավուշն էլ, այդ միանշանակ ամբողջ հանրապետությունը ունի խնդիրներ, որ պիտի լուծեր։ Այսինքն դրա համար կոնկրետ մի տարածքին միայն անդրադառնալը կարծում եմ շատ սխալ կլինի։ Ուղղակի Սյունիքի դեպքում նաև բնակչության տեսակետից ինչն է նաև շատ ողբերգական, իրենք 28-30 տարի մեկ այլ սահմանագիծ ունեին եւ մեկը միանգամից գալիս են եւ քո հակառակորդ թշնամի պետությունը իր դիրքերն է դնում։ Դա նաև հոգեբանական խնդիր է, որ պիտի մարդիկ մարսեն, չէ։ Տավուշի դեպքում գուցե մեր տավուշցի գործընկերներից մեկը ամիսներ առաջ մի հետաքրքիր միտք ասեց, մենք արդեն սովորել ենք Թուրքի ներկայությամբ ապրելուն։ Հիմա մեր սյունեցի գործընկերներն են, նաև ընկերները, բարեկամներն էլ են սովորում։ Ուղղակի պիտի այնպես անել եւ պետության խնդիրը պիտի լինի եւ հանրության, որ նման հարցեր չծագեն որևէ հայաստանյան որևէ տարածքի, հա, ինչպես դուք ասեցիք, վտանգված լինել կամ չլինելու։ Եթե վտանգված է, ամբողջ պետությունն է վտանգված այսօր։ Եվ մեր խնդիրը բոլորիս պիտի լինի, որ մի համոր ուժերով դրանք այդ վտանգները հնարավորինս չեզոքացնենք եւ հեռացնենք։ Շատ կարևոր մեսիջով ավարտենք միահամուռ ուժերով, դա շատ կարևոր է մեր այս քաղաքական պառակտվածության ֆոնին։ Շնորհակալություն այս զրույցի համար, պարոն Սուքեսյան։ Շնորհակալություն հրավերի համար։ Factor TV-ում հյուրընկալել ենք պատմաբան Համո Սուքեսյանին։